Ես պաշտոնական պատասխան չեմ ստացած քաղաքապետից, ոչ այլ իմ թիմում ես երեք կացի քաղաքապետարան, որ պայմանավորվիմ, որ բանուն քաղաքապետին հետ հանդիպեմ, որ հասկանամ ինչ է խնդիրը և ինչու հենց եկերեն մեր փոքր տարածքը, որ ունենք ծմերային, ադի այսինքն խնդրեցին, որ հանենք, բայց հետո քաղաքապետարանն նորեն զանգեց և խնդրեց, որ այդ մեդաղի փոքր կոնստրուկցիաները, որ գան մյուս կողմը փողոցից, անալ, հանենք, ես ադոնք չհանեցի, հույս ունենալով, որ գտնամ նախ խոսիլ քաղաքապետին հետ, և պաշտոնական իմանամ, եթե օրենք կա, ուրեմն օրենք գիտեմ, ես ուշպան չեմ գնալուներ, Փարիզյան սուրճը Թուրսի սրճարանի, Փարիզյան սուրճը ճիշտ Փարիզի պես, այսինքն մենք ըստեղ ենք այդ տեղը, և Թուրսի սրճարանը, և հենց ծմերային ալ այդ հնարավորությունը, որ մենք ուտանք ոչ թե բադերով և բադուաներով, այլ լատի պլաստիկ է, այսինքն պագելով մի քիչ և դակացնելով, մենք տալիս ենք ժողովրդին ճիշտ Փարիզյան այդ հնարավորությունը, որ թուրսը հաճելի է, այսինքն նույնիսկ մի քիչ ցուրտ է, ձխել, սուրճ խմել և նստիլ, և նույնադեն, այսինքն չի պճացնել պագ տարածքը, այսինքն Փարիզյան սուրճը նման է ջերմոցի, ուրեմն ես, այսինքն ես ամենուն ճաշակը կհարկեմ, բայց հավատացեք, որ այդ իմ ճաշակս չէ, այսինքն լրիվ Փարիզյան ճաշակն է, ուրեմն ոչ Փարիզը նման է ջերմոցի, ես չեմ գիտեր, բայց ես երեկ հատիկա լսեցի տելևիզիոնից, որ իրենք ադանք պատասխանդվել են, հիմա եթե բարոն քաղաքապետ ու մտածում է, որ մենք այդ ինչ այդ պարը ջերմոցի կնմանի, ճաշակի ընկեր չկա, հիմա ոչ ոք չի գնար բարդացրել մյուսին, որ իրենք ճաշակը հավանի, ուղղակի ինձի համար նորեն մեկ այդ այսինքն խնդիր, որովհետև ես թշպախտապար կամ պարե պախտապար ծնված եմ Փարիզ, հիմա իմ ճաշակը, այսինքն ես բերել եմ Փարիզյանում և ըստ երևույթին հանկարում է իրենց, Փարիզյան սուրճը արդեն ուրեմն 16 տարի եղավ, որ Հայաստանում է, ոչ էլեկտրականություն կար, ոչ այսինքն անադեններ, և ժողովուրդը մի քիչ ավելի ճղայն էր, և օրենքները մի քիչ ավելի դժվար էր ապահովել, ու հետո 5 տարի հետո մենք բացեցինք սրճարանը, որ ժողովուրդը կարենա մեր սուրճը խմել հենց սրճարանում և նոր սուրճերը փորձել, ինձ թվում է 16 տարի, այսինքն բավական մեծ և երկայն հատված է Երևանի, այսինքն Բաքվին հետ, նոր Երևան, այսինքն post-սովետական Երևանը, և մի քիչ ամփան է, այսինքն ինձ համար նորեն դհաճ բահեր են, բայց այդ բատմությունը, որ գա Փարիզյանի Երևանի հետ, ինչու այսօր գուզենք, որ կանդել, չեմ գիտեր, ես ընդունում եմ, որ պետք է, որ Երևան քաղաքը և կենտրոն փողոցները բարելավվին, որ սիրունանան, որ և չեմ սիրում ուրիշներում վրա խոսիլ, և չի պիտի անդրադառնամ ուրիշներում վրա, ես խոսիմ հիմա մինակ Փարիզյանի համար, բայց չեմ կարծել, որ Փարիզյանը ինչ-որ սխալ ծևի գարուցվեր է, և ինչ-որ բուտկաներ տրեր է կանաչի վրա, որը ինձի շատ հաճախ ինձ ասում էին, օրինակ այդ կանաչ բարձեզները, որ կան փոքր, ինձի ասում էին, թուր ինչու անտեղը սեղան չես տներ, ես միշտ իրենց նայում ասում էին, ես ապահովում եմ ադիկա, ոնց սեղան տնեմ, բայց ինձ ասում էին, փող գշայիս, ես ասում եմ, մինակ գյանտում ես, փող չկա, բայց իմ հայությունս ոչ ոք չի գրնար այրել, և ոչ մի իրականությունը, որ գա ստեղը, չի գրնար փոխել իմ հասկացումները, ինչքան ինձի արվածում են, ես իմ հայությունս ինձ հետ կերտա, ադի հաստատ։